Պենտեկոստալ աստվածաբանության հիմքը իրականում կորինթացիների նամակն է։ Որտեղ մնացած տեղերում, թե Հովհան Վավետարանի 14-16 գլուխներում, թե ասենք Գործ Կարաքելոցում, Պենտեկոստե եւ այլ նկարագրեր, անկալ շատ նկարագրային են։ Բայց բուն առաքելական աստվածաբանության, այդպես ասած, ներկայացումը Սուրբ Հոգու պարգևների, դրանց դրսևորումների, մանավանդ լեզուների, մկրտության եւ այլ առումներով մենք հիմնվում ենք, գտնում ենք Կորինթացիների նամակում։ Եթե չլներ Կորինթացիների նամակը, մենք այդքան խորը եւ այդքան ստույգ աստվածաբանական հիմնային ճշմարտությունները չէինք ունենա հոգեգալստական իրականության կամ Սուրբ Հոգու, լավ, ասենք ասեմ, Քրիստոսի մարմնի մեջ գործելակերպի պարգևների, դրսևորումների, կոչումների մասին։ Իհարկե Կորինթացիների նամակը գրվել է ի պատասխան եղած խնդիրների, ի պատասխան այն բոլոր դժվարությունների, որ Կորինթոսի եկեղեցին ուներ, եւ դրանցից մեկը պարգևների սխալ կիրառումներ, դրսևորումներ եւ այլն, դրանք անդրադառնանք, բայց փառք Աստծո, որ եկեղեցին ուներ այդ խնդիրները, որտեղ եթե չունենար այդ խնդիրները, մենք այսօր չենք ունենա առաքելական ուսուցումը դրա վերաբերյալ, թե ինչա նշանակում Սուրբ Հոգու գալուստը, մկրտությունը, պարգևները, դրանց դրսևորումները։ Ամեն։ Ուրեմն, երբ որ գնանք երկինք, ինչ որ մեկին հանդիպեք Կորինթոսից, չասեք, այդ ի՞նչ ձևի եկեղեցի եք, մեր ովը տեսնես ինչեր ա պատմել ձեր մասին։ Կասեք, ինչ լավ ա, որ դուք կաք և ձեր պատճառով մենք իմացանք Սուրբ Հոգու մասին, ավելին, քան հնարավոր է։ Պարտիրոջը։ Որով երբ մենք կարդում ենք Կորինթացիների մասին, իրոք այդ բարձրական մի հատ վերաբերմունքն առաջանում, սրանք էլ էին եկեղեցի, ոնց կարելի էր եկեղեցում սենց բաներ ունենալ, բաժանումներ, կռիվներ, դատեր, անառակություն, հաղորդությունը խառնուճ ճաղանչ, փոխած, պարգևներով, ոնց ասես, ինչպես ասես, էլ ամբիցիաներով, էլ աստվածաբանության մեջ կորած, էլ չէին հավատում ոմանք հարությանը, ոմանք ասում էին արդեն եղել է հարությունը, էլ ինչ ասես կար, բայց ինքը մնում էր որպես Աստծո եկեղեցի եւ որպես Աստծո սուրբ է։ Ամեն։ Ամեն։ Հալելույա։ Հիմա ողջ նամակը, առաջին Կորինթացիների նամակը կարելի է մոտավորապես բաժանել երկու մասի։ Առաջին մասը դա 1-10 գլուխներն են, որոնք հիմնականում անդրադառնում են տեսանելի խնդիրներին, ֆիզիկական խնդիրներին, բաժանումներ, անբարոյություն, դատեր, ամուսնություններ, սխալ ամուսնություններ, կուրքեր, կուրքերի զովածներ եւ այլն։ Երկրորդ մասը, ելի խնդիրներ են, բայց այն ավելի հոգեվոր խնդիրներ են, ավելի անտեսանելի խնդիրներ են։ Օրինակ հոգեվոր սուբորդինացիայի հարցը, 11-րդ գլխում Պողոս հատուկ շեշտել, մինչև այդ խոսում է ամուսնությունների մասին 7-րդ գլխում, բայց 11-ում մեկ էլ սկսում է հանկարծ ասել, որ այ ես հիմա գովում եմ, որ դուք ինչ որ պատվիրել եմ, պահում եք։ Մինչև այդ հանդիմանում էր, մեկ էլ 11-ից իր ձայնը փոխում, ասում է ես գովում եմ, որ դուք ինձ պատվերները պահում եք, որովհետև այ այս սուբորդինացիոն կարգը, որ կնոջ գլուխը Հայրն է, Հայրի գլուխը Քրիստոս եւ Քրիստոսի գլուխը Աստված, աստվածային կարգը, աստվածային սուբորդինացիա եւ դրա խախտումը, նշանակում աստվածային կարգի խախտում։ Ինչա Պողոսը հատուկ սկսում այդ, եւ որ այդ հետագա հոգեվոր խնդիրների նկարագրումը սկսելու, դա հաղորդության խնդիրներն էր, ֆինանսական խնդիրները, հարության խնդիրները, հոգեվոր ծառայության խնդիրները, հոգեվոր պարգևների խնդիրները, սիրո խնդիրը, հա, որովհետև եթե նկատում ենք 14-րդ գլխում, այդ ձեր կանայք լուր մնա եկեղեցում, կնոջ հրաման չկա խոսելու, այլ ինչպես օրենքնասովորել, ինչի, որովհետև հասկանում ենք սուբորդինացիան խախտվել էր, որոշ կանայք սկսել էին ավելին իրենց թույլ տալ, քան պետք էր հոգևոր կնոջը, հա, ըստ Աստծո կարգի, ոչ թե ծառայության մասին էր խոսքը, այլ ծառայության կարգի մասին էր խոսքը։ Եվ հասկանում ենք, որ որպիսի սկսի Պողոսը հետագայում այդ հոգևոր արժեքները ճիշտ իրատեղում դնել, ինքը նախ սկսում է այդ սուբորդինացիոն կարգը պահպանելու, հասկանալու, սա Աստծո ծրագիրն է, սա Աստծո կարգն է, սա Աստծո իրականությունն է արարման, հա։ Եվ տեսնում ենք, նկարագրում է հոգևոր այդ խնդիրները հետագայի արդեն 11-ից սկսած սուբորդինացիան, ինչպես ասած, կամ իերարխիան, հաղորդության խնդիրը, սակրամենտի, հա, հոգևոր
սուրբ արարողությունների խորհուրդների նկարագիրը, հոգևոր պարգևներ, ծառայություն, ֆինանսներ, հարություն եւ այլն, հա, վարդապետական հարցերի վաստը։ Ճիշտ մինչև այդ նյութական, հա, երևացող ֆիզիկական խնդիրները կարգի չգցի Պողոսը, չի անցնում այն ավելի լուրջ հոգևոր հարցերին։ Որտեւ հոգևոր հարցերը իրականում հնարավոր չի լուծել, եթե նախ այն նյութական, ֆիզիկական ավելի հեշտ հարցերը կարգի չի դրված։ Հիսուս ասում էր, եթե փոքր բաների մեջ հավատարիմ չեք, մեծը ով կստայի։ Կարծես մեր ասել, եթե այս հարցերը չլուծեք, այն հարցերը չի լուծվելու։ Բոլորս ուզում ենք, որ օրինակ հոգևոր իրականությունները, սուրբ հոգու ներկայությունը, պարգևները, տիրոջ ներկայությունը հաղորդության ժամանակ, չէ՞, մկրտության ժամանակ, խորհուրդների ժամանակ, հարության հույսը, հա, Տերը ներկա լինի, հա, լիարժեք վերապրենք իրան, որտեղ օրինակ հաղորդությունը մեր համար զուտիչոր արարողություն չի, հացից կերան գինուց խմեցինք եւ տոնեցինք տիրոջ մահ եւ հարությունը։ Դրա մեջ դա խորհուրդ է, դրա մեջ ավելի խորը հոգեվոր չափողականություն կա, հա, տիրոջ ներկայության պահը կա։ Բայց որպեսի դա լինի, հա, դրանից առաջ բաներ կա, որ պետք է կարգադրված լինի, իր տեղում լինի։ Ու Պողոսը որպես իմաստուն ծնող սկսում է խրատել, հորդորել եւ սովորեցնել Կորինթոսի եկեղեցուն։ Հետաքրքիր է, Պողոսը ինքը իր մասին ասում է, որ ես իմաստուն որպես ծնող իր մասին 4:15-ում ասում առաջ Կորինթացիների, ասում է, ես ձեզ որպես զավակների եմ խրատում, ու թեև դուք շատ 10,000 վարժապետներ, վարդապետներ ունենաք Քրիստոսում, բայց հայրեր չունեք, որովհետև ես եմ ձեր հայրը, ես ձեզ ծնել եմ Քրիստոսում։ Ուզում ասի, ես ես ոչ թե ուղղակի վարդապետի դիրքից եմ խոսում, հոր դիրքից եմ խոսում, ծնողի դիրքից եմ խոսում։ Եվ ինչպես ամեն ծնող, ցանկանում է իր երեխաների բարեկեցությունը, չէ՞, ծնողներ։ Ովքեր են ծնողներ։ Ես ծնողներին եմ հարցում, որովհետև որ երեխաներին հարցեն, երեխաները լրիվ ուրիշ կարծիք ունեն ծնողների մասին։ Բայց ծնողներին եթե հարցնենք, բոլոր ծնողներն էլ կասեն, որ մեր լավագույնը մեր երեխաների համար է։ Բայց երեխաները մանավանդ պատանիները այդպես չեն տեսնում, չէ՞։ Նկատեք, որ պատանեկան տարիքում սկսում է ամբոստությունը, դժգոհությունը, անհամաձայնությունը, անհանգստությունը, չէ՞։ Դու ինչ ծնող ես, ես ինչի պապան, ինչի սենց անում, դու այդպես չես անում, չէ՞, այն ինչի մաման, չէ՞։ Միշտ մեկ էլ պատանեկան տարիքից մեր սուսուպուս խելոք երեխաները մեկ էլ սկսում են դառնալ բողոքող, պահանջող, չէ, ապստամբ, աննազանդ։ Պատանեկան տարիքը շատ դժվար տարիք է, շատ բուրըն տարիք է։ Այդպես է, թե չէ, ովքեր պատաններ են մեծացրել, իրանց տանը գիտեն, հա, Սամվել ախպեր։ Մի հովիվ ընկեր ունեմ, ասում էր, երկու երեխա ուներ, մի 200 հոգեանոց եկեղեցու հովիվ էր ժամանակ, ասում էր, ավելի հեշտ է այս 200 հոգեանոց եկեղեցուն հովվելը, քան այս երկու պատանուն տան մեջ առաջնորդել եմ։ Ու Կորինթոսի եկեղեցին ճիշտ այդ պատանեկան կարծես տարիք ունենար, հատուկ այդ խնդիրների, անկումների, դժվարությունների։ Գիտեք, որ եկեղեցին էլ է անցնում իր ժամանակային տարիքը։ Ամեն եկեղեցուն իր ընթացքը, իր հասունացման ժամանակը։ Սկզբում ամեն ինչ հալելույա, ամեն ինչ ուրախ, ամեն ինչ զորավորա, բոլորը լավն են, բոլորը իրար սիրում են, բոլորը իրար հետ են, ամեն ինչ լավ է, այդ մանկական վարթագույն չէ ընկալումներով, հետո կամաց-կամաց եկեղեցին սկսում է մեծանալ, աճել, սկսում են պարգևներ, կոչումներ դրսևորվել, տարբեր իրականություններ են սկսում սողոսկել, մարդիկ տարբեր ընկալումներ, տարբեր ակնկալիքներ են ունենում եկեղեցում, եկեղեցուց, եւ սկսում է որոշակի պարակտումներ, դժվարություններ, դժգոհություններ, անհամաձայնություններ, ճիշտ Կորինթոսի նման։ Ու որպես իմաստուն ծնող, Պողոսը այդ եկեղեցուն խրատում է, վերաբերվում է հետաքրքիր ձևով։ Ուրեմն 9 անգամ Պողոսը զգուշացումներ է տալիս ողջ նամակի մեջ, ամենաշատ զգուշացումները նոր կտակարանում, բացի Հիսուսից, տվելա Պողոս առաքյալը Կորինթոսի նամակում, առաջին նամակում։
Ճիշտ, մենք ամենաշատը իրականում մեր պատանիներին ենք, չէ՞, շատ զգուշացումներ տալիս, խրատում անընդհատ, չէ՞, որովհետև մինչև այդ իրենք մանուկ, երբ որ մանուկ են, շատ ավելի լսող են մեզ, չէ՞, անում են ինչ որ մենք ասում ենք, որպես ծնող, չէ՞, հետո ինչ որ մի պահից սկսած, մեկ էլ սկսում են չանել, չլսել, հակաճառել, հարցադրել, բայց ինչի պետք է սա անեմ, ինչի այնպես չէ, բայց ես այսպես եմ ուզում, չէ՞, տենց հատ է չէ ծնողներ, թե մենակ մեր երեխաներն են նորմալ երեխաներն են տենց աղել։ Բոլորն այդպես են, չէ, սկսում է հարցադրումները, սկսում են որոշակի խնդիրներ, մենք սկսում են զգուշացնել, որտև եթե այսպես չանես, այսպես կլնի, եթե այնպես չանես, ծեց կուտ, սխալ կլնի, լավ չի լնի։ Պողոսը 8-ից ավել անգամ զգուշացում է, տալիս է միայն 4 անգամ վստահեցնումն է իրանց, վստահեցումներ անում, հաստատումներ անում, կամ հաստատումը։ Կորինթոսի եկեղեցին պատանի եկեղեցի էր, ու բուրը, լիքը նման շրջան էր անցնում, դրա համար այն խնդիրներ, որ ուներ, հատուկամ պատաններին և պատանի տարիքի համայնքներին։ Թե ընտանիքներն են անցնում այդ իրավիճակը, թե ցանկացած միավոր համայնքը անցնում այդ ժամանակը, ցանկացած համայնք, մարդկային խումբ, որ սկսում է իրար հետ ապրել, ունեն մանկական վարդագույն ժամանակը, բոլորը բոլորին հաճեցնում են, ամեն ինչ լավ է, ամուսնության մեջ այդպես է, չէ, իրար համար կյանք են տալիս, ուշներ գնում է իրար համար, սիրում է ոնց այդ խնձորը մաքրում նույնիսկ, չէ, խրտխրտոցը ոնց է ուտում խնձորը, թե ոնց է խմում, չէ, ամեն ինչ դուր է գալիս, ամեն ինչ հրաշալի, երազանք դա իրա։ Մի քիչ ժամանակ, ինչ որ ժամանակ անց, մեկ է հակառակն է սկսվում։ Ներվայնացնում է ոնց այդ խնձորը մաքրում, ներվայնացնում է ոնց է ուտում այդ խնձորը, ամեն ինչ ներվայնացնում է, ամեն ինչ սկսում է խանգարել։ Եվ կարիք է լինում, որպեսզի անցնել այդ դժվարության փուլը, որտեղ այդ փուլը իրականում ինքը ճակատագրական փուլ է նաև, թե ցանկացած համայնքի համար և ցանկացած հարաբերության համար, օրինակ ամուսնությունների մեջ, այդ կոնֆլիկտային փուլը ամենակարևոր փուլն է իրականում ճիշտ լուծելու անցնելու, երբ որ ինքը ճիշտ է լուծվում, հետագայում ամուր լիարժեք ընտանիք է կառուցվում, կամ հակառակը ձախողվում է ինքը կառուցվելու, ցանկացած համայնք, ցանկացած ծառայություն, եկեղեցի կլնի, ընտանիք կլնի, ունենում է այդ պատանեկության բախման ժամանակը։ Ու դա շատ կարևոր է լինում այդ ժամանակը շատ ավելի էներգիա տալու, ուշադրություն տալու։ Պողոսի ամենաշատ տենց ուշադրություն տված եկեղեցին, Կորինթոսի եկեղեցին է, 4 նամակ է գրել Պողոսը, 3 այցելություն արել այդ եկեղեցուն։ Որևէ եկեղեցու այդքան ուշադրություն չի տվել ինչքան Կորինթոսին, որտեղ կարևոր էր այդ տարիքի այդ բուրըն այդ ինչ-որտեղ ճգնաժամային իրավիճակի համար, բայց որի շնորհիվ այսօր ունենք յուրատուկ նամակ նոր գտականում, որը մեզ սովորեցնում է եկեղեցական աստվածաբանության մասին, սովորեցնում է ինչպես է եկեղեցին ապրում և ինչպես է առաքյալների ուսուցումը, վարդապետությունը, վերաբերմունքը, հոր նման սովորեցնելով, խրատելով այդ եկեղեցու մեջ։ Շատ կարևոր է, որ մենք մեր երեխաներին զգուշացնենք, ինչպես առաքյալը զգուշացում է եկեղեցուն, զգուշացումներ տանք, որով զգուշացումները դրանք ոչ թե պատիժներ են, ոմանց թվում է, որ Աստված Եդեմում պատժեց Ադամին։ Ոչ, Ադամին նախ զգուշացրեց Աստված, որ այն օրը, երբ որ ուտես այդ պտուղից, ինչ կլնի, կմահանաս, հետո էլ, երբ որ Ադամը կերավ այդ պտուղից, եկավ և ասեց, ինչ է դրա հետևանքը եղել։ Այդ մահը, որ ասել էր ինքը, ինչ է նշանակում։ Ինչ է նշանակում Ադամի համար, ինչ է նշանակում կնոջ համար, ինչ է նշանակում ողջ մարդկային ցեղի համար, նույնիսկ օձի համար ինչ է նշանակում։ Օձն էլ պատժվեց այդ մահվան պատճառով, որ այդ մահվան մեջ մեծ դեր ուներ։ Մեր զգուշացումները, հա, կամ առաքյալի զգուշացումը եկեղեցում, կամ ծնողի զգուշացումը երեխաներին, գալիս են սրտացավությունից և իրենց ապահովանելուց, չէ, որպեսի կորուստի, ցավի, ավերվածության, ապականության խնդրի առաջ չկանգնեն։ Սուրբիքը ասում է Եբրայեցիների թղթում, որ մեր հայրերը մեզ խրատում են իրենց իմացածի պես, բայց Աստված որպես իմաստուն հայր խրատում է մեր բարիքի համար լավագույն ձևի։ Դրա համար շնորհակալություն Աստծուն Փարտ Տիրոջը մեր ծնողների համար,
բայց վերջո ամենավերջնական, ամենագերագույն, ամենալիարժեք խրատը, դա Աստծո խրատն է։ Հետաքրքիր է, որ նամակը սկսվում է վստահեցումով, դա առաջի գլխի 7-ից 9-ն է, հիշում եք, որ մինչև վերջ ձեզ պետք է հաստատի, չէ, մինչև Հիսուսի օրը, որ դու կատարյալ ունեք, չէ, եւ վերջացնում է վստահեցումով 16-րդ գլխի 16-23-ը, Տեր Հիսուսի շնորհքը ձեր հետ լինի, կամ ձեր հետ է կարծես ասելով։ Պողոս ինչքան էլ ինքը հանդիմանում էր, ավելի շատ քան իրականում հաստատում էր, ընդամենը 4 հաստատում ունի, բայց 8-ը հանդիմանություն ունի կամ զգուշացում ունի, բայց դա նաև բխում էր խնդրի անհրաժեշտությունից, Կորինթոսի եկեղեցու իրականությունից։ Ինչ եմ սա ասում։ Որովհետև մենք բոլորս Աստծո խրատի կարիք ունենք։ Կա մեկը, որ ասի, ես կարիք չունեմ, որ Աստծո խրատի ինձ։ Ով կարիք ունի Աստծո խրատին, մի հատ ձեր բարձրացրեք։ Բոլորս։ Բայց այդ խրատը նշանակում է, որ Աստված պետք է նաև հանդիմանի մեզ այնտեղերում, որտեղ մենք սխալ ենք, զգուշացնի մեզ, որտեղ մեր ընտրած ճանապարհը, միջոցը, խոսքը ասելու, մտադրությունը, դիտավորությունը, որ ուզում ենք, կարող է կործանարար լինի։ Չզգուշացնի Աստված, չհանդիմանի մեզ, չասի բալես, արի մի գնա կռիվ անելու այդ մարդու հետ, արի մի հատ իրար հետ քննարկենք, արի մի հատ խոսի իմ հետ, հա, ես քեզ ավելի լավ ճանապարհ ցույց կտամ, ավելի մեծ միջոց կտամ այս կոնֆլիկտի լուծման համար, այս խնդրի հարթման համար։ Միշտ ապի պարտքան ես, հլը սպասի, ասում է Տերը, չէ՞, որտեղ Տեր կա, որ Աստված պետք է միջամտի ու հանդիմանի մեզ, խորհուրդ տամես։ Ու քանի որ մենք դեռևս աճում ենք ճշմարտության ճանաչողության մեջ, այո, Սուրբ Հոգին ավելի շատ գուցե հանդիմանի մեզ, խրատի մեզ, քան հորդորի մեզ ու քաջալերի։ Մենք հակառակն ենք ուզում, մենք ուզում ենք, որ մեզ միշտ քաջալեր են։ Դու հաղթող ես, ապրես դու, ամեն ինչ լավ է քո մոտ, ամեն ինչ հրաշալի, հալելույա, գնա կործանվի։ Այդպես չի։ Այո, հորդորանքի տեղ կա, եւ Աստված հորդորում է մեզ, երբ որ մենք ընկճված ենք, հուսահատվում ենք, անվստահ ենք, բայց մենք լիքը տեղերում շիտկվելու կարիք ունենք։ Եվ պատանեկությունը այն տարիքն է, որ մենք սկսում ենք մեր երեխաներին սովորեցնել պատասխանատվություն վերցնել իրենց քայլերի, իրենց որոշումների համար։ Եվ դրա համար այո, այդ ժամանակ ավելի շատ զգուշացումներ, չէ, ունիշ հանդիմանություններ կան։ Եվ դա նորմալ է։ Ու նորմալ է, որ Աստված մեզ պետք է հանդիմանի։ Ինչ են, այսօր քրիստոնեությունը չի ուզում հանդիմանություն լսի, հանկարծ մեզ մի վատ բան չասի, հանկարծ մեզ չասեն, այն ժողովրդական խոսքով ասած, աչքի դերևը ունք կա։ Բա ոնց պետք է Աստված մեզ խրատի սովորեցնի, եթե մենք պատրաստ չենք լսելու, որտեղ ենք սխալված, որտեղ ենք թերի, որտեղ ենք պակաս, որտեղ ավելին լինելու կարիք կա, որտեղ ավելի լրջանալու կարիք կա, ավելին տալու, ավելին վերցնելու, ավելին ասելու կամ ավելին լռելու, հա։ Աստված հանդիմանում է ու շատ հաճախ հանդիմանում, հավատացեք ինձ, որտեղ մենք դեռ անկատար ենք, որտեղ մենք դեռ աճելու կարիք ունենք։ Ու նորմալ է, որ Աստված մեզ սովորեցնում, խրատում ու հանդիմանում է, բայց միևնույն ժամանակ հաստատելով, զորացնելով մեզ, որ չվատվենք։ Խոսքը ասում է որդյակ, չէ՞, տիրոջից հանդիմանություն ընդունելով մի վհատվեր, հա՞։ Եբրայցիների նամակում Պողոս ասում է, որ հայրն է, որ իր որդուն չի խրատում, կամ չի ծեծում նույնիսկ, օ՜, Տեր, ծեծ չէ, բայց խրատը մենք պատրաստ ենք։ Բայց հավատացեք, երբեմն Աստված ծեծում էլ է, չգիտեմ, ով ինչ երբեք, բայց Աստված ապտակել էլ գիտի, այն մենք դրան տենց հատուկ տերմին ունենք, չապալախը, չէ, տենց, որ մի հատ սթափեցնում, մի հատ խելքի ուշքի է բերում, ու դա սիրուց, չէ, տենց չի, որ պատժում Աստված, խրատում Աստված միշտ, որտեղ ինքը սիրող հայրա։ Հետաքրքիր է, թե բոլոր տեղերում, որտեղ Կորինթացի նամակում կախիստ ինչ-որ արտահայտություն, օրինակ 5-րդ գլխում սատանային մատնեք իրան, 11-րդ գլխում, որ ձեր մեջ շատ հիվանդներ, ցավագարներ կան դրա պատճառով, բայց միշտ վերջացնում է դրականով։ Հա, մարմինը կորսվի, բայց հոգին փրկվի տիրոջ օրը։ Հա, ցավագարներ կան, բայց դուք խրատվում եք, որ աշխարհի հետ չդատապարտվեք։ Այսինքն, այո, խրատը կա, նույնիսկ երբեմն խիստ, բայց դրա հետևում միշտ Աստծո սերն է, որպեսզի մեզ հաղորդանի իրեն, իր փառքին գալիք։ Դուք ասած շատ լուրջ է մեր կյանքի հետ։
ինքը լուրջ նպատակներ ունի, մեզ ուզում է իր փառքին հասցնի, բայց այդ փառքը լուրջ բան է Աստծո համար, դա էժան թեթև իրականություն չի, ու նրանք, ովքեր կհասնեն այդ փառքին, պետք արժանի լինեն, պատրաստ լինեն, հասուն լինեն դրա համար. Ադամը ստացավ այդ փառքը ու հեշտ կորցրեց իրան, շատ հեշտ կորցրեց, ընդամենը մի պտղի պատճառով կորցրեց, ինչ ներ պակաս Ադամի մոտ, հրեշտակ ուներ Աստծո փառքը, Աստծո ներկայության մեջ էր, հրեղեն քարերի մեջ, եւ այլն, այդ Եզեկել 28-ի նկարագրությունը, որ բացի Տիրոսի թագավորից նաև վերաբերվում է Սատանային, ինչ ներ պակաս, բայց ընկավ ընդեղից, փառքից, փառքը վտանգավոր տեղ է, եթե ճիշտ սիրտ ու ճիշտ բնավորություն չի կառուցված այդ փառքը կրելու համար, դա որ Աստված ինձ ու քեզ պատրաստում է իր փառքը տալու համար, իր փառքը ոչինչ տեղ չի դնելու, դա որ որտեղ պետք է դնի այդ փառքը, ինքը սկսում է պատրաստել, կառուցել իր բնությունը, իր էությունը, իր պատկերը, իր բնավորությունը, որ հետո այդ փառքը լցնի ինձ, որով հավիտյան պետք է ապրի մեր հետ ու չի ուզում մեր ու իր մեջ տարբերություն տեսնի, Աստված մարդուն ստեղծեց իր պատկերով, իր նմանությամբ, ոնց որ ուզում էր իր փառքը տեսնել մարդու մեջ, իր նմանությունն է ուզում տեսնի մեր մեջ, ինքը չի ուզում հավերժ մենք փոքրիկ մանուկներ լինենք կախված իր ողորմությունից անդադ, ինքը ների անդադ, անդադ ների, անդադ ների, ուզում է հասունացնի մեզ, դարձնի իր նման, իր պես, իր հավասար, ու հավասար բնավորության իմաստով, ոչ աստվածության իմաստով. Հատվածը, որ ուզում եմ նայենք 10-րդ խոսքից, 10-րդ գլխից կներեք, հետաքրիր այդ անցումային տեղն է, որտեղ Պողոսը ավարտում է կարծես այն առաջին երևացող խնդիրների նկարագիրը եւ անցնում է հոգեվոր նկարագրերի, բայց դա անելուց առաջ մի քանի բան անում Պողոսը, առաջին 9-րդ գլխից սկսում է իր օրինակից, որտեղ ամենալավ օրինակը երեխաների համար ծնողներն են, չէ՞, եւ որ ծնողը երեխային ասում է սուտ չի կարելի խոսել, հետո պապը ասում է քեզ հարևանն է հարցնում, ասա տունը չէ, դու արդեն սովորեցրեցիր սուտ խոսել, ինչքան էլ դու ամբողջ օր իրան պնդես, թե սուտ մի խոսի, լավ բան չի սուտ խոսելը, տղամարդը սուտ չի խոսում, չէ, բայց օրինակը լավագույն ուսուցիչն է, մեր երեխաները դիտում են մեզ իրականում, դիտում են ինչպիսի ամուսիններ ենք մենք, ինչպիսի հայր ենք, ինչպիսի երեխա ենք մեր ծնողների հանդեպ, մենք ամենալավ սովորեցնում ենք մեր օրինակով, անկախ մեր բարերից, արժեքները իրականում փոխանցվում են այ այտենց դիտարկելով կյանքը եւ ոչ թե դասարանում դպրոցում սովորելով, հովներն էլ կապ չունի ինչ կքարոզվի բեմից, հավատում եմ լավ բաներ են բոլորն էլ քարոզում, բայց իրականում դու ինչպես ես վարվում, որպես ծառայող, որպես հովիվ, դա է մարդկանց մեջ իրականում մնալու, այդ հոգին է ձևավորվելու, կարող գեղեցիկ բաներ ասենք, բայց եթե ես ձեր մեջ աչառություն դնեմ, մեկը որտեվ անվանի է իրան ավելի շատ ուշադրություն տան և սիրենք, քան նա, որ ասենք սովորական, գնայիք սովորական բառից համար մահկանացու է, մարդիկ տեսնելու են դա, դա երևում է, դա, ինչքան էլ մենք կարզենք, ով մենք Քրիստոսի մեջ եղբայրներ քույրեր ենք, բոլորս մեկ ենք, ինչպես վարվեցինք, դա ձևավորվելու է, դա արժեք է լինելու, դա հոգի է լինելու Քրիստոսի մարմնի մեջ, մեր համայնքի մեջ. Համար Պողոսը սկսում է իր օրինակից, 9-րդ գլխի 24-ից 27-ը խոսում է, օգներեք, 9-րդ գլխի 1-ից 23-ը, մեծ բաժին, հա, խոսում է իր օրինակից, որտեվ մինչդեռ ուրիշներին ասել է փոխվելը, պետք է իրանք վստահեն, որ ես փոխվում եմ, Ջոն Մաքսվելը, հայտնի առաջնորդաբանը, հետևյալ լավ խոսքերն ասում, ասում է, եթե դու քեզ չես հետևում, ինչու պետք է ուրիշները քեզ հետևեն, եթե դու քեզ չես հետևում, եթե դու հետևողական չես ճշմարտության մեջ քո համար, քո անձյան, ինչի պետք է ուրիշները հետևեն քեզ, կամ քո ասած ճշմարտությանը. Երկրորդ, Պողոսը հորդորում է իրենց համար հայտնի օրինակով, մարզիկի օրինակով, իրենց մշակույթից, 9-ի 24-ից 27-ը, ասում է, գիտեք, որ այդ ասպարեզում կամ լավ, այսպես ասենք, վազքուղում, լավ, հա, բոլորն էլ վազում են, չէ, որ տեսել եք, վազքի մրցումներ, մեր ժամանակվա ամենահայտնի մրցումներ, դրանք վազքի մրցումներ էին, օլիմպիական
խաղերը այդտեղ չէ, Հունաստանից են առաջացել։ Հույները սիրում էին մրցումներ, լավ բանամրցումները, եւ օգտագործում է Պողոսը իրենց խրատելու համար։ Ասում են, նայեք, բոլորն էլ վազում են, ասենք մի քանի հոգի վազում են, չէ՞, ազգի մեջ։ Բայց մեկն է պսակը առնում։ Բայց բոլորն էլ վազում էին պսակի համար։ Ոչ ոք չէր վազում 4 տեղի համար։ Կամ վերջի տեղի համար։ Դուք եղել եք սպորտսմեններ։ Եթե դու որոշել ես վերջի տեղը հասնես, ապահոված է կարաշ չմրցես։ Իրոք վազելու կարիք չկա, եթե վերջի տեղն է քո նպատակը։ Ու Պողոսը հորդորում ասում, այնպես վազեք, որ հաղթեք, որ պսակը դուք ստանաք, որտեվ նպատակը մրցման մեջ, հա, լավագույնը լինելն է։ Ճիշտ Պողոսում ասի, ինչպես ես եմ որպես առաքյալ, որպես մարդ ձգտել լավագույնը լինեմ Աստծո առաջ, այդպես էլ յուրաքանչյուրը ձգտեք լավագույնը լինեք Աստծո առաջ։ Մրցման տեղ կա, այդպես ասած, անհոգ մի եղեք ձեր կյանքի վերաբերյալ։ Որտեւ անհոգ մարզիկը ոչինչի չի ասնի։ Տեսեք, մարզիկներ կան, որոնք ոչ մի արդյունքի չեն ասել, բայց մեծ-մեծ խոսալ սիրում են։ Ու խոսում են ուրիշների ձեռքբերումներից եւ իրենց կորցրած հնարավորություններից։ Ես որ ուզենայի, չէ՞, հիմա աշխարհի չեմպի, ես որ ուզենայի, ասենց, իբր այնոր կարայի, բայց ցեք տենց չուզեցի էլի։ Ես ուժմամ մեր երկմաններից մեկը նկարի չէ, մի անգամ առաջին անգամ մի որ իրան ստանն է, իր նկարներն էր ցույց տալիս ու ցույց տվեց իր նկարներից մեկը, շատ դուրս եկավ, ասի շատ հավանում եմ դուրս գալիս, ասեց, ես ճիշտ ասած ավելի լավը կարող եմ նկարեմ։ Ասի չեմ հավատում։ Զարմանում։ Ասի եթե կարողանայիր կնկարեիր։ Ինձ մի ասա, ավելի լավը նկարի, ես կասեմ, որ դու ավելի լավը կարող ես։ Թե չէ, ես էլ քեզ ասեմ, ես էլ քեզնից լավ կարող եմ ասել։ Այո, ասելով չի։ Չէ՞։ Մրցիր ամենալավը լինելու համար։ Միշտ տեղ կա լավ ավելին առաջ գնալու, ավելին դառնալու, ավելին աճելու մեջ։ Աստծո մեջ ասպարես կա ճիշտ, ոնց որ մենք բոլորս ճանապարհի մեջ ենք։ Մենք բոլորս ավելին լավ դառնալու հնարավորության ընթացքի մեջ ենք։ Ավելի լավ ամուսին, ավելի լավ ընկեր, ավելի լավ կին, ավելի լավ հարս, ավելի լավ կիսուր, ավելի լավ հարևան, ավելի լավ ծառայող, ավելի լավ եկեղեցու անդամ, ավելի լավ հովիվ, ավելի լավ ամեն ինչին ավելի լավի տեղ, ավելի լավ մասնագետ քո մասնագիտության մեջ։ Մրցիր։ Ուրիշները եթե հոգնել են, կանգնել են, դա իրանց խնդիրն է, իրանք, եթե իրանք չեն ուզում պսակի հասնել, թող չհասնեն։ Եթե մեկը չի ուզում հասնի, դա իր խնդիրն է, իմ ինչ գործնա։ Քո ինչ գործնա, դու հասի։ Եվ որ Հիսուսը Հովհաննես Ավետարանին վերջում են կարդում, իր հարցնից հետո Գալիական ծովի հափին հանդիպեց աշակերտներին, կրակ վառեց, հաց կերան, վերականգնեց Պետրոսին, Պետրոսին ասեց, արի իմ հետևից հիմա նորից, նորից արի, որտեղ կորցրել էր Պետրոսի իր աշակերտության այդ կարգավիճակը, ասեց, արի իմ հետևից։ Նույն Գալիական ծովի ափին 3 տարի առաջ էր ասել նույն բան, արի իմ հետևից, ու հիմա նորից կանչում է, որտեղ ուրացել էր Պետրոս, ասել էր, իրան չեմ ճանաչում։ Ու Պետրոսը դառնալով Հովհանեսին տեսավ, ասեց, բա Տեր, բա ինքը, քո ինչ գործն ասեց, թե ես իրան ինչ, դու արի իմ հետևից, դու արա այն ինչ որ մրցի այն բանի համար, ինչ ես քեզ եմ կանչում։ Ով ինչքան կանի, ինչ կանի, դա իր խնդիրն է։ Մի օր բոլորս կանգնենք տիրոջ առաջ, նույն Կորինթացիների 3-րդ գլխում Պողոս ասում է, մի օր կրակը կփորձի ամենքի գործը։ Ամենքը կանգնեն ու հաշիվ կտան տիրոջը իրանց արածների համար։ Ինձ ինչ, թե ով ինչ պատասխան կտա։ Եթե մեկը չի ուզել վազի, դա իր խնդիրն է։ Բայց ես ուզում եմ պսակը ստանամ, ես ուզում եմ տիրոջ մեջ լավագույնը լինեմ։ Ոչ թե տիրոջ համար, հենց իմ համար։ Ինչի ես թերի լինեմ, ինչի ես պակաս լինեմ, եթե կարող էի ավելի լավը լինել, ավելի լարժեք լինեմ, ավելի երջանիկ լինեմ։ Ամեն։ Նորմալ չի։ Ամենամեծ վտանգը միջակության վտանգն է իրականում։ Աշխարհը ավիրում են միջակները։ Միջակ մասնագետները, միջակ, որոնք ու վտանգը մենակ են, չի որ իրանք միջակ են։ Վտանգը նա որ միջակները իրենց լավագույն են պատկերացնում, լավագույն են որպես մատուցում ու ներկայացնում։ Միշտ մրցելու տեղ կա։ Ու Պողոսը հորդորում է այդ մարզիկի, օլիմպիական մարզիկի այդ վազողի օրինակով 24-27-ին 9-րդ գլխին կարող եք հետո ընթերցեք տանը։ Ու սա ինձ համար հայտնի օրինակ էր։
Բայց հետո Պողոս ասում է, անցնում է մեկ այլ օրինակի, 10-րդ գլխի առաջի խոսքից, սա կընթերցեմ, միասին խորենք նայես խոսքի վրա։ Եղբայրներ, չեմ ուզում անտեղակ լինեք, որ մեր հայրերը բոլորն էլ ամպի ներքո էին, և բոլորն էլ ծովով անցան, և բոլորը Մովսեսին մեջ, Մովսեսով, ամպի մեջ և ծովի մեջ մկրտվեցին, և բոլորն էլ նույն հոգևոր կերակուրը կերան, բոլորն էլ նույն հոգևոր ըմպելիք խմեցին, որտև այն հոգևոր վեմից էին խմում, որ նրանց հետ էր գնում, և այդ վեմը Քրիստոսն էր։ Բայց Աստված նրանցից շատերին չհավանեց, դրա պատճառով անապատի մեջ փռված ընկան։ Եվ սրանք մեզ օրինակ եղան, որպեսզի մենք էլ չար բաների ցանկացողներ չլինենք, ինչպես որ նրանք ցանկացան։ Եվ կրապաշ չլինենք, ինչպես նրանցից ոմանք, ինչպես գրված է ժողովրդը ուտելու, խմելու նստեց և վերկացավ զվարճանալու։ Ոչ էլ պորնկություն անենք, ինչպես նրանցից ոմանք, պորնկացան, և մեկ օրվա մեջ 23,000 հոգի ընկան։ Եվ ոչ էլ Քրիստոսին փորձենք, ինչպես նրանցից ոմանք փորձեցին և օձերից կոտորվեցին։ Եվ չտրտընջանք, ինչպես որ նրանցից ոմանք տրտնջացին և կործանիչի ձեռքով կորսվեցին։ Եվ այս ամեն բաները նրանց որպես օրինակ էր պատահում, բայց մեզ որպես խրատ, մեզ, որոնց հասել է ժամանակների ավարտը։ Ուրեմն, ով համարում է, թե հաստատուն է կանգնած, թող զգույշ լինի, որ չընկնի, որտեղ ձեզ ուրիշ փորձություն չի պատահել, բացի մարդկային փորձությունից, բայց Աստված հավատարիմ է, որ չի թողնելու ձեզ ձեր կարողությունից ավել փորձվելու, այլ փորձության հետ էլ ելք է ապահովելու, որ կարողանանք դիմանալ։ Ամեն։ Առաջի օրինակը վասքի օրինակն էր, չէ՞, մարզիկի իրանց համար իրանց մշակույթի մեջ հայտնի օրինակ էր, ու երբ որ երևի կարդում էին, բոլորը գիտեին այդ ինչի մասն է, օ, ինչ լավ, ամեն, այո, վազել, հասնել։ Բայց երկրորդ օրինակը արդեն իրենց մշակույթից չէր, Աստծո մշակույթից էր, Սուրբ Գրքից էր, ելից, թվոց, օրենքից էր, այդպես ասած։ Եվ Պողոսը դիտավորյալ է իրենց տանում դեպի Սուրբ Գիրք, չթողելով իրանց աշխարհիկ մշակույթի օրինակի վրա։ Որը որտեղ է մեր, որտեղ հասկանանք Աստծո գործը, եթե ոչ սերունդների մեջ հետ նայելով, ինչպես Աստված գործել ուրիշների կյանքում։ Պողոսը հետաքրքիր ձևի է սկսում արտահայտությունը։ Ասում է, եղբայրներ, չեմ ուզում, որ անտեղյակ լինեք, կամ չիմացող լինեք իրականում հունարեն թարգմանության մեջ։ Ճիշտ կարծես, ուզում ասի, եթե չասեմ, տենց էլ չիմացող կմնաք։ Ճիշտ ոնց որ մինչև այդ ասում եք, դուք մարմնավոր եք, դուք երեխա եք Քրիստոսի մեջ, չկարողացա ձեզ լուրջ բաներ խոսամ, հոգևոր բաներ խոսեմ, որտեվ դուք հլը բաժանումների մեջ եք, որ այ ես Պողոսյան եմ, ես Ապողոսյան եմ, Կեփասյան եմ, ես եմ, դուք հլը երեխա եք ասում եք։ Հիմա նորից իրանց կարծես հիշեցնում է, որ իրանք անչափահաս են հլը, հլը չգիտեն բաներ, ճշմարտություններ, ու եթե ինքը չասի, տենց էլ կմնան անտեղյակ, չէ՞, որ չեմ ուզում անտեղյակ լինեք, ուզում եմ հասուն լինեք, ուզում եմ աճեք դրանում, ուզում եմ իմացող լինեք։ Այսինքն սա մի գիտելիք էր, որ եթե առաքյալը չփոխանցեր, հնարավոր չէր դա ունենալ։ Դա մի բան էր, որ փաստորեն Սուրբ Գրքի զուտ ուսումնասիրությունը կարդալը չէր օգնելու, սա անձնական առաքելական հայտնության խորհուրդն էր, որ Պողոս ստացել էր և փոխանցում էր։ Մեր հայրերը, բոլորն էլ, սրանք հայրերն են և բոլորը, բոլորը անդադար շեշտում է Պողոսը, բոլորը Մովսեսին մեջ, բոլորը ծովով անցան, բոլորը ամպի ներքո էին, բոլորը Մովսեսով ամպի և ծովի մեջ մկրտվեցին, բոլորը նույն հոգևոր կերակուրը կերան, բոլորն են նույն հոգևորը, նկատում եք, բոլորը, ամենքը, այսինքն ամենքին ապահովված էր նույն հոգևոր փորձառությունը, նույն հոգևոր իրականությունը բոլորը ունեին։ Ոչ մեկ չէր կարող բողոքել, որ ամպը իր վրանի վրա չէր, իսկ ամպը դա Աստծո ներկայության, Աստծո պաշտպանության, Աստծո իր ժողովրդի հետ լինելու նշանն էր։ Ոչ մեկ չէր կարող բողոքել, որ մանանա չհասավ իրեն, որտեղ այնքան շատ մանանա էր գալիս, որ մնում էր և փչանում էր։ Ժլատ հրեաները սովորության տենց խասյաթի համեմատ ավելի շատ էին հավաքում ու ինչ էր լինում, փչանում էր։ Ու Աստված հատուկ պատվիրեց, ասաց հերիք է, այդ ավել հավաքեք, ամեն օր լինելու է, ինչ եք անհավատություն անում դրանում, ու որտնում էր այն, որ ավել ցուկ էր։ Դե, թող մնա էլի մի քիչ մարդ ես կաղա վաղը, երկինքը, չգիտեմ, մորանան ընդեղ, որ ստեղ մարդ կա, չէ, տենց
չուղարկեն այդ մանանան։ Որտում էր այդ մանանան։ Ուրբաթորը կրկնակի էին հավաքում, որտեվ շաբաթ չէր գալիս, շաբաթ երկնքում չէին աշխատում, մանանայի գործարանը փակել, համար երկրորդ մանանան չէր գալիս, հրեշտակներն են մարդ, պետք է հանգստանան, այդ օրը չէին աշխատում։ Խնդիրն այն է, որ բոլորը նույն բանով օգտվում էին։ Գիտեք ինչն է ակնարկը, որ իրականում մենք էլ բոլորս նույն հոգևոր աղբյուր ունենք, նույն առատություն ունենք, ոչ մեկիս Աստված չի զրկել։ Երբեմն ոմանց կթվա, որ հովներին ավելին ա տրված, չգիտեմ, իրանք ավելի շատ ունեն, հոգևոր իմաստով, չգիտեմ, եւ Տիրոջը մոտ են, այն մեր հայտնի նվագախմբի տղաներ ֆիլմի մեջ, ասում են՝ դու Տերտերի Թորես չէ՞, քո ձենասուն ավելի շուտ է հասնում, այնպես որ ձեր ավելի մոտ ես, չէ՞։ Պոս շեշտում ա դա, որ մենք բոլորս նույն հոգևոր փորձառություն ունենք, բոլորիս նույնն ա տրվել, նույն ամպը, նույն մանանան, նույն ծովից անցան։ Խնդիրն այն է, որ եթե չզգուշացվեն, պատանիները մի կարևոր խնդիր ունեն։ Իրեն գերագնահատում են իրենց հնարավորությունները։ Ով պատանի է մեծացրել, գիտի, պատանները իրենց հնարավորությունները գերագնահատում են։ Ես կարամ։ Ինչ պետք չի դուք ասեք, ես գիտեմ։ Տես չի՞։ Պատաններ մեծացնող ծնողներ։ Ինքը ամեն ինչ գիտի, ինքը ամեն ինչ կարող է, ինքան երկրորդ վտանգը պատանների, թերագնահատում են վտանգները։ Որովհետև իրանք ռեալ կյանքը դեռ չեն տեսել, հլը չեն հանդիպել խաբեբաների, գծողների, չէ՞, սրիկաների։ Իրանք մեծացել են ընտանիքում, որտեղ իրանք սիրում են, իրանք շրջապատը, ծնողները պաշտպանում պահում են, հիմա մեկ էլ խաբար չեն, որ կյանքում խաբեբաներ կան, սրիկաներ կան, չէ՞։ Ու իրանք թերագնահատում են ճշնամուն։ Շատ քրիստոնյաներ, մանուկ քրիստոնյաներ թերագնահատում են ճշնամուն։ Եթե որ ճշնամուն թերագնահատելը մանկություն է, ճշնամին կա ու ռեալ է, ու շատ կործանումներ գալիս են նրանից, որ քրիստոնյաները թերագնահատում են ճշնամու կարողությունը։ Սա համար պետք է խրատը, հա, չափահասության, աստվածային խրատը։ Ու Պողոսը խրատ ա բերում դրանից։ Ծովից այն կողմ Իսրայելի համար լրիվ ուրիշ իրականություն էր։ Ու Իսրայելը պետք է հասկանա, որ ինքը հիմա Աստծո իրականության մեջ է ապրում։ Իսրայելի համար իրանց թվում էր, իրանք հենց հին իրականությունն էին, հին մեթոդներն էր, հին արժեքներն էր, հին ձևն էր։ Իրանք այսպես էր, երբ որ բողոքում էին, եգիպտացիք իրանց հաց էին տալիս, հիմա իրանք նույն ձևի ուզում էին Աստծո հետ։ Իրանց թվում էր, որ բողոքելով ամեն ինչ լուծվելու է։ Եվ որ երեխան մանուկ ա, դա լացում ա ծնողը վազում ա, չէ՞, արծը լուծելու։ Բայց արդեն պատանի ժամանակ լացը չի օգնում։ Որտեղ բաներ կա, դու պետք է անես։ Եթե սենյակը պետք է հավաքես, պետք է հավաքես։ Լացը չի օգնելու, չէ՞, դու պետք է անես։ Մենք սկսում ենք ինչ անել, պատասխանատվություն սովորեցնել անկախ իրենց այն մեթոդներից, որ առաջ կիրառել են։ Հիմա լրիվ ուրիշ մեթոդներ են գործում իրար այդ պատանների հետ, երիտասարդների հետ լրիվ ուրիշ։ Աստված էլ է այդպես։ Ուզում էր իր ժողովուրդը Իսրայելը ծովից այն կողմ հասկանալ, որ ինքը լրիվ արդեն այլ կարգավիճակում է եւ այնից այլ բան է ակնկալվում, քան թե ծովից առաջ էր։ Ելիցը շատ բան փոխեց։ Այն կյանքը, որ ես ու դու ապրել ենք մինչև Քրիստոս, եւ այն կյանքը, որ հիմա ապրում ենք Քրիստոսի մեջ, դրանք երկու տարբեր կյանքեր են։ Ու մենք չենք կարող ապրել նոր կյանքը հին մեթոդներով, հին ձևերով։ Չի ստացվի ուղղակի, Աստված թույլ չի տա։ Ու երբ որ մարդիկ ապրում էին հին ձևով, Պողոսը զգուշացնում է, դրա համար Աստված չհաճեցավ իրենց, թեև այդ բոլոր հոգևոր բաներ ունեին, Մովսեսով մկրտվել էին, ամպը ունեին, հաղորդություն ունեին, ծովից էլ անցել էին, բայց անապատի մեջ փրված ընկան։ Գիտեք, այդ անապատի թեման քանի անգամ կրկնված է Նոր Կտականում որպես զգուշացում։ Պետրոսը զգուշացնում է, Հուդան զգուշացնում է դրա մասին, առաքյալները։ Ու երբ որ մարդիկ ապրում էին հին կյանքով, հին կյանքը մահն էր, դա մար հետևանքը ինչն էր լինում, մահն էր լինում։ Պողոսը Ռոմեացիների 8-ում ազգուշացում, ասում է, եթե մարմնով ապրենք, կմեռնենք։ Բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք, չէ՞։ Իսկ վերջում զգուշացում կա, երբեմն այդ մանկության
տենց գույն ընկալումներ, որ ամեն ինչ լավ է, ես ինչ ուզեմ կանեմ, ոնց էական չի։ Տեր ինձ փրկել է, ուսյո, ես ինչ ուզեմ կանեմ։ Չէ, քեզ փրկել է կակրած, որ ոչ թե ինչ ուզում ես, չանես։ Այլ անես, ինչ որ ինքն է ուզում։ Դրա համար ես փրկվել։ Որտեղ ինչ որ ուզում էիր անել, այնը փրկված չէ, գնա ինչ ուզում ես արա։ Քեզ փրկել է հենց դրա համար, որ սկսես անել ինչ որ ինքն է ուզում։ Ոչ թե ինչ որ դու ես ուզում։ Ես ասության նշանն է։ Ու ակնարկը սա, այս ամենը իրանց եղա որպես օրինակ, չէ, բայց մեզ խրատի համար, մի վարկյան, 11 խոսքում, իրանց գրվեց մեզ որպես խրատ, մեզ ում համար հասել է ժամանակների վերջը, կամ ավարտը, ժամանակները չեն վերջացել, չէ, ժամանակը կա դեռ, բայց Պողոսը ինչ ակնարկանում, երկու բան ակնարկում, մեկ է դեպքերը, թվոցի դեպքերը, որտեղ Իսրայելի հետ 23,000-ը կորան և այլն, թվոցի վերջերը այդ 40 տարվա անապատի վերջի շրջանն էր։ Կարծես անապատի շրջանի վերջում այդ սերունդը մեռնում էր ու մեռնում էր իր անհավատության պատճառով։ Երկրորդ ակնարկը, ու ոնց որ մենք էլ այս ժամանակը երբ որ մոտենում է, մենք էլ ժամանակի վերջո գալիս է իր ավարտին, այս աշխարհը իր կարգով, իր այս ամեն սարկածով, կովիդով, սովով և այլով, պատերազմներով և այլով, աշխարը գալիս է իր ավարտին։ Մենք ժամանակների վերջի սերունդն ենք, եկեղեցին մենք։ Երկրորդ ակնարկը, որ մենք Աստծո պատմության վերջնակետը, վերջնանպատակը, դա եկեղեցինը, դա մենք ենք։ Այս ողջ պատմությունը գոյությունի իմ ու քո պատճառով։ Այս ողջ պատմությունը մարդկային Եդեմից սկսած թույլ է տվել Աստված իմ ու քո համար։ Մենք վերջնանպատակն ենք իրա։ Ձեզ ինչ ա թվում լուրջ չի վերաբերվելու Աստված ինձ ու քեզ։ Եվ որ ինձ ու քեզ մտցնի իր փառքի մեջ, կասի դե մի ոնց ուզում ա։ Իշմեք այն պատմությունը, Հիսը պատմեց մի թագավորի, որ իրավորդու համար հարսանիք էր անում, հրավիրվածները մերժեցին, ուղարկեց տարբեր ճանապարհի խաչմերուկներից, ում գտան հավաքեցին, իսկ հատուկա Հիսը նշում խաչմերուկներից, գիտեք ինչի, անառակներն էին կանգնում խաչմերուկներում, ավազակներն էին թաքնում, այսինքն ինչքան վատ մարդ կար, հավաքեցին, բերեցին, բայց երբ որ թագավորը մտավ սենյակ, ու տեսավ մեկին, որ իր հանդերձները չէր փոխել, դուրս նետեց, չէ իրան։ Մեկը, որ անհոգ էր գտնվել, մեկը, որ սենց էլ ալավ, հրավիրել եք նորմալ է, ես ես կգամ։ Չէ, նորմալ չի, հա, հրավիրը կա, բայց արի փոխվի, որով թագավորը պետք է հաճենակ ես, եվ որ որդին մեզ մցնի հոր փառքի մեջ, տանի հոր ներկայության մեջ, այն վերջի խնջույքին բերի իրա հարսին հոր առաջ, գրված է իրա վրա խորշոմություն, պակաս, թերություն չպետք ա լինի։ Ասենք, չգիտեմ, չսանրված հարսը, կոշիկի մեկը կամ յուսը չկա, պատկերացնում եք դեզ հարս, շորը կեղտոտ, պեսան չի համաչ է հարսից։ Նրանք, ովքեր ամուսնացել են, նրանք, ովքեր ուզում են ամուսնանան, միշտ այդ ամենա անթերին ենք, չէ պատկերացնում, այդ օր այդ հարսի շոր, այդ վիճակ, ամեն ինչ լավագույնը պետք ալնի։ Տես չի։ Չէ, նորմալ է, որ այդպես վատ մի զգացեք։ Բայց ես ի՞նչ ա թվում, Աստված իրա հարսին ինչի պետք ա թերի ու պակաս կիսատ բռատ հարս հասցնի երկինք։ Չի լինել այդպես։ Շատ լավ, մենք պատմության վերջնանպատակն ենք։ Եվ Պողոսը մի նկարագրելով այդ բոլոր խնդիրները, այդ անառակություն, այդ պոռնկություն, այդ եւ այլ, դրանք բոլոր, ասենք, սեռական խնդիրներ, ապստամբության խնդիրներ, բոլոր պատաններին հատուկ են։ Պողոս կարծես զգուշացնում է եւ վերջացնում մի հատ կարևոր արտահայտություն, ուզում եմ դրանով վերջացնենք։
եւ չտրտընջանք, 17 խոսք ինչպես նրանցից ոմանք տրտընջացին եւ կործանչի ձեռքով կորսվեցին։ Վախեցնող մի հատ արտահայտություն անում, որտեղ եգիպտացիներն էին կորսվել կործանիչի ձեռքով։ Այն եգիպտացիները, որոնք այրունը չէին քսել իրանց, իսկ հրեաները քսել էին, այդ գիշեր, չէ՞, կորստյան հրեշտակը, մահվան հրեշտակը Աստծո անցավ Եգիպտոսով, եւ որտեղ չտեսավ այրունը, կործանեց։ Ու հիմա Պողոս ասում է, որ դրանով իր գործը չվերջացավ։ Նույնիսկ նրանք, ովքեր դուրս եկան այդ այրունով, այդ ծովով, այդ Մովսեսի հետ, այդ ամպիտակ, այդ ջրից խմեցին, այդ մանանան կերան, ու այդ բոլորը Աստված էր արել, այրունն էլ էր Աստված տվել, ծովով էլ Աստված անցկացրեց, չէ՞, Մովսեսին Աստված տվեց, մանանան Աստված տվեց, ջուրը Աստված տվեց, ամեն ինչ Աստված արեց, բայց իրենց կողմը, երբ որ չեղավ այն, ինչ որ ակնկալում էր, ինչ եղավ վերջը, նույն սատակիչը պաստորեն, որ Եգիպտոսում դրանից 40 տարի առաջ սատկացրել ներողություն, սպանել էր եգիպտացիներին, այդ նույն սատակիչը փռեց հրեաներին, պաստորեն ճիշտ նույն եգիպտացիների նման, որտեղ ինչ որ Աստված արեց, չփոխեց իրենց, իրենք մնացին նույն Եգիպտոսի դուրս գալուց առաջ եղած մարդիկ, այդ այունից եղած առաջ մարդիկ։ Ու Պողոս հետակապում է տրտունջի հետ, այս բառը տրտունջ, գոնգուսումոս, հունարեն բառը, շատ յուրատուկ բառը, այս բառը տեսնում ենք Նոր Կտականում Հիսի կողմից մի քանի անգամ կրկնված, օրինակ Հովանու 6-րդ գլխում, Հովանու ավետարանի 6-րդ գլխում, հաղորդության, հա, Հիսուսի մարմինը ուտել չուտելու այդ քննարկման մեջ կամ վեճի մեջ Հիսուսի եւ Փարիսեցիների եւ հրեաների, տեսնում ենք, որ հրեաները նույն բառն է գրված, տրտունջ արեցին իրար մեջ։ Եվ որ Հիսուս ասեց, ձեր հայրերը մանանան կերան ու մեռան, բայց ես եմ այն հացը, որ հայրը տալիս է, ես իջա երկնքից, հայրը ուղարկում է ինձ, նույն բառերն օգտագործում, ինչ որ մանանայի համար էր օգտագործվում, մանանան իջնում էր երկնքից, Հիսուս ասում է, ես իջա երկնքից, մանանան ուղարկում էր Աստված, Հիսուս ասում է, հայրը ուղարկեց ինձ, ես եկա, ճիշտ մանանան, ոնց որ մանանան խոսեր, բայց այս անգամ կենդանի անձ էր այդ մանանան, ոչ թե այն սպիտակ հացը, հրեշտակները, որ մարդիկ կերան ու մեռան, Հիսուս ասում է, ձեր հայրը կերան ու մեռան, բայց այն հացը, որ իմ հայրս տալիս է, իսկական այդ կերակուրը, ես եմ, իմ մարմինն է, ու եթե չուտեք կմեռնեք, ու սկսեցին հրեաները տրտընջալ իրար մեջ, ու 6:43-ն է Հիսուս ասում է, մի տրտընջացեք ձեր մեջ, հրաման է տալիս, պատվեր է տալիս, ասում է, մի տրտընջացեք, գիտեք ինչի, որտեղ Իսրայելը տրտընջաց անապատում հենց այդ մանանայի պատճառով, մի քանի անգամ գրված է, Իսրայելը բողոքեց, Իսրայելը բողոքեց, տրտընջաց, վերջում էլ ասին, հոգնել ենք այս մանանայից, այս անպետք կերակուրից։ Պատկերացնում եք, մարդիկ հրեշտակների հացը կերան, ու ասին, այս անպետք կերակուրից հոգնել ենք։ Դրանից հետո Աստված ասեց, քանի որ իրենք բողոքում են, որ ես իրենց հանել եմ անապատ սպանելու, ես կսպանեմ իրենց։ Այն ինչը բողոքում են, դա կհասնի իրենց։ Այն ինչը դու բողոքում ես, այն ինչը դու բարձրաձայնում ես, քեզ կհասնի։ Եթե դու ասում ես, էսի կյանք չի, էսի ապրել չի, էսի ինչ, էսի երկիր չի, էսի ընտանիք չի, էսի տեղ չի, էսի քաղաք չի, էսի գործ չի, այն ինչը ասում ես, այն ինչը բողոքում ես, նույնը քեզ հասնելու է։ Այն ինչից բողոքեցին, հասավ իրանց, ճիշտ իրանց դավանանքի արդյունքն էր։ Սրա պատճառով Նոր Կտականում անդադար տեսնում ենք Պողոսը հորդորում է. գոհացող եղեք, գոհացող եղեք, գոհացող եղեք, գոհացող եղեք։ Ամեն ժամանակ Աստծուն փառք տվեք եւ գոհացեք Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ինչու՞, որտեղ այդ բողոքը կործանման ճանապարհն է։ Ինչ է բողոքը, գիտեք։ Բողոքը կամ տրտունջը նշանակում է չվստահել Աստծուն։ Նշանակում է մի բան, որ Աստված պահել է կարծես։ Ադամը դրա համար ընկավ, որտեղ ըստ իրա Աստված իրանից բան էր պահել։ Օ՜, իմաստուն լինելու, հա, Աստվածների պես լինելու, ոչ դա ասեց։ Ու Ադամը կերա, որտեղ
ոնց որ բողոք կար այդտեղ իրականում, ապստամբություն կար Աստծո դեմ, ոչ միայն Աստծո հրամանը չկատարելու իմաստով, այլ բողոքը նանում էր, որ դու ինձ չես տվել դա։ Հիշում եք այն մեծ որդին, անառակ որդու մեծ եղբայրը, չտվեցիր ինձ, հորն ասում էր, չտվեցիր ինձ, բողոքում էր հորը։ Ու հայրը ասեց, տղա, որդիս էլ չի ասում, այ տղա, տենց, տեկնոն։ Իր փոքր որդուն հիոս ասում, իմ որդիս կորած երեկավ, հիոս որդիս, բայց հունարնում, բայց այդ մեծ տղային տղա է ասում, այ տղա, ոնց որ օտարի տղայի հետ խոսա, որտեղ իրան օտարի պես է պահում, բողոքողի պես, չտվեցիր ինձ։ Ասեց, ինչ որ ունեմ քոննա, բողոքը անվստահության ու անհավատության նշանն է, որ Աստված չի տվել քեզ, չի կարող տալ, չի ուզում տալ ավելի վատ։ Երկրորդ, բողոքը, տրտունջը, բողոքը տանում է ապստամբության։ Որտեւ ինչի համար բողոքում ես, համաձայն չես, ու մի օր այդ անհամաձայնությունը քեզ մղում է քայլեր անելու, որպեսզի դու ունենաս քո ուզածը։ Ձեզ թվում է, երբ որ Ադամը տեսավ, ուղղակի կինը ասեց, «Օ, ես կերել եմ, դու էլ կեր», ու ինքը ուղղակի կերավ, բան կար այդտեղ, ինչ-որ պրոցես կար, մտածել կար, գցել բռնել կար, հա, ինչ-որ բան անել կար։ Եվ ես արդյունքը դա ապստամբությունն էր, քայլ ի հակառակ տրվածին, ի հակառակ կարգի, ի հակառակ Աստծո ասացի, Աստծո բաժնի քեզ տրված։ Ամեն մեկս բաժին ունենք Աստծոս տրված, եկեք ընդունենք դա։ Մեզ բաժին է տվել Աստված ամեն տարբեր մեկիս տարբեր բաներով, ով ենք, ինչ ընտանիքում, ինչ ունակություններ ունենք, ինչ շնորներ ունենք, ինչ սոցիալական դիրք ունենք, ինչ մասնագիտություն ունենք, աշխատանք ունենք, ֆինանսներ ունենք, եկեք ընդունենք, որ մեր կյանքը Աստծո բաժինն է մեզ տրված։ Որով մենք ելիցից ես կողմ ենք, մենք այն կողմը չենք։ Աշխարհն է մտածում, որ չգիտեմ, ժառանգությունն է, հնարավորություններն են, պատահականությունն է, իշխանություններն են։ Մեր ընկալումը այլ է, մեր կախվածությունը մեր աղբյուրը այլ է, Աստված է մեր աղբյուրն ու կախվածությունը։ Ու բողոքը, դա Աստծո դեմ բողոքը, եւ ապստամբությանը բերելու մի օր, որ ես ու դու այն ինչի համար բողոքում ենք, խնդրում եմ ուշադիր լինես, մեզ համար փրկիչ ենք գտնելու, բացի Աստծուց։ Այն ինչի համար բողոքում ենք, որ բավարար չի, չունենք, մենք փրկիչներ ենք մեզ համար գտնելու, որ մեզ ապահովեն, այն ինչի համար բողոքում ենք, մենք կռապաշտ ենք դառնալու։ Որովհետև այդ փրկիչը մեր Աստվածը կլինի, մեր պաշտամունքը կդառնա, մեր երկրպագությունը կլինի։ Դա համար Պողոս ասում է, եթե մեկը կարծում է ուժեղ կանգնած է, զգույշ լինի, որ չընկնի։ Ճիշտ այդ ընկնելը, նույն բառն է օգտագործում մի քիչ առաջ, որ ասում էր, չհաճեցավ Աստված դրա համար իրանց դիակները անապատի մեջ ընկան։ Ու հիմա ասում է, եթե մեկը կանգնած է, զգույշ լինի, որ ինքը չընկնի, ճիշտ ոնց որ նրանք ընկան։ Ինչու՞, որովհետև կարևոր է, որ մենք ճիշտ սիրտ ունենանք և հավատք ունենանք, վստահություն ունենանք, պաշտամունք ունենանք մեր Աստծո վրա։ Բոլոր առաքյալները զգուշացրել են։ Հուդա առաքյալը, օրինակ, իր նամակում 16-րդ խոսքում, երբ որ խոսում է այդ կորստյան ճանապարհը ընտրած մարդկանց մասին, ասում է, սրանք բողոքողներ ու բամբասողներ են, որտեղ բողոքը նաև բամբասանք է ստեղծում։ Դու սկսել ես այստեղ այնտեղ խոսաս, ոչ միայն դու ես ապականվելու, ուրիշներին ես ապականելու։ Դա մեր եբրայցների թղթում ասում է, զգուշացեք, դառ արմատ չբարձրանա ու դրանով շատերը չվնասվեն։ Գալ Աստծո առաջ գողությամբ, գնահատելով ինչ որ ինքը տվել է, որտեղ տվել է ամեն ինչ, ինչի կարիքը դու ունես, եւ կտա ամեն ինչ, ինչի կարիքը դու ունես, եւ չի տա այն, ինչի կարիքը դու չունես, չի տա այն, ինչը վտանգավոր է քո համար, կամ ինչը ես պահին պետք չի քեզ։ Սովորել ապրել Աստծո հետ նշանակում է սովորել վստահել իրան։ Դրանից հետո Պողոս ավելի լուրջ հարցեր է սկսել խոսալ, օրինակ սուբորդինացիայի հարցը։ Ոմանց եկեղեցում է տվեց առաքյալ մարգարե, եթե դու չես սովորել բավարարվել քո տվածով Աստծոց, դու բողոքելու ես, դու մարտնչելու ես ավելի լավ պաշտոնի համար, ավելի լավ ծառայության համար, ավելի լավ տիտղոսի համար։ Ես ձեզ չեմ նկատի չունեմ, ես հիմա խոսում եմ ընդհանուր մարմնին եմ խոսում, ավելի մեծ։ Ու հետո
կին տղամարդ հարաբերությունը, ինչի կա այսօր ֆեմինիզմի շարժումը, հավասար իրավունքներ, հավասար, ոչ թե որ իրավունքները հավասար չեն, այլ դերերը պետք է տարբեր լինեն։ Եթե որ խոսում են հավասար իրավունքներից, փորձում են դերերը հավասարացնել։ Աշխարհը գալիս է քաոսի, քաոսի է գալիս, որտեղ խախտվում աստծո կարգը, խախտվում է բողոքի պատճառով, ապստամբության պատճառով։ Ու եկեղեցին միակ տեղը կմնա, որտեղ աստվածային կարգը կմնա հաստատուն, եւ եկեղեցին կմնա հաստատուն կանգուն, կառույց, համայնք լիարժեք ու ամբողջական։ Դրանից հետո տեսնում ենք պարգևների մասին, չէ՞, դրանից հետո տեսնում ենք հարության մասին, ֆինանսների մասին 16-րդ գլխում։ Եթե չկա բավարարվում Աստծո հետ իրատվածով, ինչ որ քո բաժինն է, միշտ կլինի բողոք, միշտ կլինի ապստամբություն, միշտ կլինեն այլ աստվածներ, փրկիչներ քո կյանքում։ Դամար շատերի կյանքը լիքը կլինի, ովքեր բավարարված չեն Աստծո հետ, Աստծո բաժնի մեջ։ Լիքը կլինի պարտքերով, խնդիրներով, կորուստներով, ցավերով։ Դամար ամեն քայլ, ես նկատի չունեմ ոչ էլ Աստված, որ պետք չի ձգտել ավելին ունենալ։ Դրանից առաջ հակառակը մրցել, չէ, ավելին, լավագույնը, բայց Աստծո մեջ քո ունեցած բաժնի մեջ։ Եվ դուրս չգալ Աստծոց մեզ տված չափից։ Հասունությունը դրանում է հոգևոր, եւ որ մարդը ապրում Աստծո հետ իրեն տրված չափի մեջ առավելագույն ձևով։ Հələ դու Աստծո մեջ քեզ տվածի առավելագույնին ձգտի, որպես ծառա, որպես Աստծո մարդ, որպես Աստծո աղջիկ, ի՞նչ է քեզ տվել կոչում։ Կռվի դրա համար լավագույն, եղի լավագույն ավետանիչը, լավագույն մարգարեն, քո կոչումի պարգևի մեջ։ Լավագույն հովվ եղի, լավագույն տասնյակի ավակը եղիր, լավագույն փառաբանության ծառայող եղիր, լավագույն մանկականը, լավագույն վկայողը, լավագույն սիրողը, լավագույն տվողը, այնքան տեղ կա աճելու Աստծո մեջ։ Բայց մենք թողել ենք Աստծո մեջ աճելու բաները, ընկել ենք աշխարհի մեջ բաների մեջ բողոքելու։ Դամար Պողոս առաքյալը զգուշացնում է Տիմոթեոսի մեջ, նրանք ովքեր կցանկանան հարստանալ, ոչ թե հարստանալ ցանկանալն է վատ, կընկնեն հիմարական խնդիրների եւ խնդրումների մեջ, այլ քո տված բաժնից այն կողմ բողոքելը եւ պայքարելը բաների համար, ինչը քեզ տրված չի։ Այնքան բան կա, որ մեզ տրված չի ամեն մեկից։ Բոլորիս չի տրված ամեն ինչ։ Բաներ կա բոլորիս տրված, Աստծո սերը, Աստծո շնորհքը, հավիտենական թագավորությունը, Աստծո, Աստծո ներկայությունը, սա մեր բոլորինն է, բայց բաներ կա տարբերը, ընդունենք այդ տարբերությունը։ Չապրենք աշխարհի արժեքների ձևով, ապրենք թագավորության արժեքներով։ Եկեք կանգնենք իր առաջ։ Որպեսի կորինթացիներն էլ խիստ չլինեին վախեցած, բայց Աստված հավատարիմ է, այնքան եմ սիրում ես խոսքը, բայց Աստված հավատարիմ է, Աստված հավատարիմ է, հա, մենք մեկ-մեկ հիմարությամբ սխալ տեղեր ենք գնում, սխալ որոշումներ ենք անում, սխալ բաներ ենք ձգտում, բայց Աստված մնում է հավատարիմ, ու մեր վստահությունը իր հավատարմությունն է, ոչ թե մեր կարողությունն է։ Դամար բռնի այդ հավատարիմ Աստծո ձեռքը, Աստված հավատարիմ է, մնա իրատված բաժնի մեջ, մնա իրատված կամքի մեջ, քայլի իր այդ, պատրաստվի իր ավելի մեծ բաների Աստծո հետ, որտեղ Աստված հավատարիմ է։ Եկեք գանք մեր աղոթքով, մեր սրտերը բերենք իր առաջ, մեր Աստված, մեր հավատարիմ Հայր, որ մեզ խրատում ու սովորեցնում ես, մեզ աճեցնում ես, չթողելով մեզ մանկական միամտության մեջ, սխալ ընկալումների ու պատկերացումների, այլ մեզ սովորեցնում, մեծացնում ես քո թագավորության մեջ, քո թագավորության համար, որ մենք չափահասների պես լինենք, մեր լավագույնը, մեր առավելագույնը մրցելով, ինչ որ դու տվել ես մեզ, ինչ որ որոշել ես մեզ համար։